Տեսեք, ընկերներ, երկրորդ մասիվի Թոթովենց Մերգել, Թոթովենց մոլդովական փողոցների խաչմերուկն է։ Ու այստեղ տարիներով մի հատ կարգավորող լուսացույց չկա, որպեսզի այս վիճակը չլինի։ Տեսեք ինչ է կատարվում։ Ու սա հուլիսի վերջերն է, այսինքն ճանապարհները դեռ համեմատաբար ազատ, թեթև են։ Պատկերացրեք սեպտեմբերին ինչ ա լինելու։ Ու ամբողջ խաչմերուկում մի հատ կարգավորող լուսա, տեսնեք, այստեղ մի հատ լուսացույց կա, որը անընդհատ այսպես դեղին լույս է անընդհատ թարթում, այսինքն չգիտեմ թե ինչի համար են դրել, խաչմերուկը կարգավորելու որևէ գործառույթ չի կատարում ու հիմա ես այստեղ պետքա կամ երկար ժամանակ սպասեմ մինչև ինձ կզիջեն, կամ փորձեմ զոռբայությամբ քիթս խոթելով մտնեմ, որովհետև իմ ճանապարհը գլխավոր ճանապարհը չի, իսկ գլխավոր ճանապարհի մոտ անընդհատ հոսք է մեքենաների։ Խնդրեմ, նայեք ինչ է կատարում, նայեք, տեսեք, տեսեք։ Հիմա փորձենք մտնենք։